Բարի երեկո, ժամը 20-ն է, Ազատության եթերում լրատվական կենտրոնն է։ Նախորդ թեմաները։ Բանակցում է արդյոք Հայաստանը Ղազախստանի հետ երկաթուղու կառավարումը Ռուսաստանից վերցնելու շուրջ։ Ռուսաստանի թիկունքում որևէ բան չենք պատրաստվում անել։ Նախընտրական ցուցակներն ամբողջանում են, առաջադրումները կսկսվեն երկուշաբթի։ Մայրաթորը դատապարտում է քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում կաթողիկոսին հեռացնելու մասին դրույթներ առելը։ Դավիթը լավ չի, Ժորժ, Դավիթը լավ չի։ Ըստ բժշկական հետազոտությունների 18-ամյա Դավիթ Մինասյանը ուղեղի ցնցում է ստացել։ Իրանում հաստատված հրադադարի ֆոնին Իսրայելն ուժգնացրել է հարվածները Լիբանանում։ Երևանում են Ղազախստանի արտաքին գործերի և տրանսպորտի նախարարները։ Այցին նախորդել էր Հայաստանի հայտարարությունը, թե դիտարկում են, որ հայկական երկաթուղու կառավարումը Ռուսաստանից փոխանցվի Ղազախստանին։ Ղազախական պատվիրակությունը նախօրեին նաև Բաքու էր այցելել ու քննարկել Թրամփի ուղու գործարկումը։ Մոսկվան մինչդեռ բավական բաց և կոշտ հայտարարում է, որ մտադիր չէ հրաժարվել Հայաստանի երկաթգծերից։ Վլադիմիր Պուտինի հետ բանակցություններից մեկ շաբաթ անց Նիկոլ Փաշինյանը հայտարարում է Ռուսաստանի ղեկավարի հետ նոր հանդիպման մասին։ Այն ըստ Փաշինյանի ծրագրված է հունիսի երկրորդ կեսին, այսինքն ազգային ժողովի ընտրություններից ուղիղ մեկ շաբաթ անց։ Բարձր մակարդակով հանդիպում ենք պայմանավորվել, այդ թվում հունիսի երկրորդ կեսին։ Մոսկվայից դեռ չեն հերքել կամ հաստատել վարչապետի ասածը։ Մինչև հունիսի երկրորդ կեսը ավելի քան 2 ամիս ժամանակ կա։ Այդ փուլում ամենայն հավանականությամբ արդեն հայտնի կլինեն խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ Մոսկովյան վերջին հանդիպմանը գազի գնի, ԵԱՏՄ-ից ԵՄ գնալու, ՀԱՊԿ-ի և այլ հարցերի թվում նաև Հայաստանի ներքաղաքական օրակարգը չէր շրջանցվել։ Ռուսաստանի նախագահը ուղիղ ասում էր, ցանկանում է, որ Հայաստանում ռուսամետ ուժերը, այդ թվում ռուսական անձնագիր ունեցող և անազատության մեջ գտնվող գործիչները մասնակցեն ներքաղաքական գործընթացներին։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի կարծիքով Փաշինյանը իր և Պուտինի հանդիպման մասին խոսեց մի նպատակով, որ ցույց տա հանրությանը, թե այդ բանակցությունների հետո ձևավորված հոռետեսական ընկալումները չափազանցված են։ Նիկոլ Փաշինյանը թերևս փորձում է ցրել ապրիլ 1-յան հանդիպումից ստացված նստվածքը եւ այդպես ձևավորել մտայնություն, որ եթե պայմանավորվել են նոր հանդիպման հունիսի երկրորդ կեսին, այսինքն խորհրդարանի ընտրությունից հետո, ուրեմն Ռուսաստանը ամենևին էլ, այսպես ասենք, քաղաքական դատավճիռ չի կարդացել Նիկոլ Փաշինյանին։ Կարծում եմ սա է մոտիվը, ցույց տալ, որ այդ եզրակացությունները, այդ գնահատականները այդքան էլ չեն համապատասխանում իրականությանը եւ մոսկովյան հանդիպումը դատավճիռ չէր իր քաղաքական հետագա գործունեության համար։ Որքանով է սա արդեն ճշգրիտ, այստեղ էլ իհարկե միարժեք եզրակացություններ անել չենք կարող։ Թեև Նիկոլ Փաշինյանը այսօր պնդում էր, թե Մոսկվայի հետ հարաբերությունները կառուցողական տրանսֆորմացիայի փուլում են, ռուսական կողմը դրանց որակից այնքան էլ գոհ չէ։ Փոխվարչապետ Օվերչուկը դժգոհել էր, թե հայ պաշտոնյաների հետ մի բան են պայմանավորվում, գործնականում այլ բան տեսնում։ Որպես օրինակ էլ նշել էր, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը նախ դիմել ռուսներին կառուցել երկաթուղու երկու հատվածները, իսկ դրական արձագանքից հետո առաջարկել ռուսական կողմին առհասարակ վաճառել երկաթուղու կառավարման իրավունքը, օրինակ Ղազախստանին։ Այս պայմաններում երեկ Հայաստան է ժամանել ղազախական պատվիրակությունը, մինչև այցը թե Մոսկվայից, թե Աստանայից հայտարարել են, երկաթուղու հարցով բանակցություններ այժմ չկան։ Ավելին ռուսական կողմը ուղիղ ասել է, որ երկաթուղու կոնցեսիան չի ցանկանում վաճառել։ Հնարավոր է Երևանն անկախ Մոսկվայի դիրքորոշումից փորձի բանակցել եւ պայմանավորվել ղազախական կողմի հետ։ Ռուսաստանի թիկունքում որևէ բան չենք պատրաստվում անել եւ ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության համենայն դեպս այս փուլում, քանի դեռ երկխոսության հնարավորությունները լայն են եւ բաց են, մենք շարունակելու ենք աշխատանքը։ Այսինքն երկաթուղու հարցը չկա այս այցի օրակարգում։ Փաշինյանն ասաց, դրա շուրջ քննարկումը հրապարակային է։ Հնարավոր է այդ հարցին էլ անդրադառնան, բայց հարկ համարեց կրկնել, Ռուսաստանի թիկունքում ոչ մի քննարկում տեղի չի ունենա։ Իսկ Ղազախստանի պաշտոնյաների այցը վարչապետի խոսքով կապված է թրիփ նախագծի հետ։ Փաշինյանի խոսքով ղազախական կողմը թրիփով հետաքրքրված է։ Փորձում են հասկանալ տրանսպորտ
տրանսպորտային ինչ հնարավորություններ են բացվում, այդ թվում իրենց համար։ Մենք այդ թվում Ղազախստանին պիտի հրավիրենք պատրաստ լինել Հայաստանով անցնող տարանցիկ ուղիները օգտագործել իրենց արտահանումների, ներկրումների եւ իրենց կողմից մատուցվող տրանսպորտային ծառայությունների շղթայի մեջ դիտելու համար, որովհետեւ տրանսպորտի ոլորտի եթե այդպես ասենք բիզնեսը, որը մասնավոր է, բայց իհարկե պետությունը նաև որոշակի դեր ունի, ինքը չի կարող առանձին վերցրած կտորով լինել, որովհետև այո, շատ լավ, երկրի մի հատվածից վերցրվեց, տարվեց մյուս սահման, բայց ի շարունակություն պետք է լինի գործընկերություն ամուր, որպեսզի այդ հատվածը աշխատի։ Ղազախստանի արտգործնախարարի հետ Երևան է ժամանել նաև այդ երկրի տրանսպորտի նախարարը։ Պաշտոնական Երևանը արտգործնախարարների բանակցությունների մանրամասներից ոչինչ չի հայտնել։ Նախքան Երևան ժամանել է ղազախական պատվիրակությունը նաև Բաքվում էր։ Ադրբեջանի նախագահի հետ քննարկել էին հայ-ամերիկյան նախագիծ համարվող Թրամփի ուղու իրագործման, ինչպես նաև երրորդ երկրներում համատեղ ադրբեջանա-ղազախական ներդրումների հնարավորության հեռանկարները։ Վարչապետն այսօր պնդեց Բաքուն եւ Աստանան Թրիփում ներդրումների հարց չեն քննարկում։ Այդ դեպքում ինչ, Փաշինյանը կրկնեց ընդհանուր տրանսպորտային նոր հեռանկարները, որ կբացվեն Թրիփի իրագործմամբ։ Մարդիկ ուզում են հասկանալ Թրիփ նախագիծը ինչ հնարավորություններ է բացվելու, որպեսզի իրանք էլ իրենց հաճախորդներին առաջարկեն տարբերակներ, այստեղով անցման, այնտեղով անցման, նույնը վերաբերվում է Ադրբեջանին, նույնը վերաբերվում է Հայաստանին, որովհետև Թրիփ նախագիծ, եթե Թրիփ նախագիծը շատ լավ, Հայաստանի A սահմանային կետից ապրանքը մտավ, հասավ B սահմանային կետ, բա ո՞նց է շարունակվելու։ Բնականաբար այստեղ պետք է Ադրբեջանի հետ համագործակցություն, Վրաստանի հետ համագործակցություն, Իրանի Իսլամական Հանրապետության հետ համագործակցություն, Թուրքիայի հետ համագործակցություն, որովհետև եթե մեկը վստահ չի, որ այդ ապրանքը մտավ Հայաստան, Հայաստանից դուրս գալու հուսալի ճանապարհներ կան, չի ուղարկի ապրանքը այս ուղղությամբ։ Այսինքն տրանսպորտային ցանցի աշխատանքի հեռանկարների հուսալիության մասին է խոսքը։ Բայց ղազախական ներդրումները Նիկոլ Փաշինյանը այդուհանդերձ չբացառեց, ասաց Աստանան կարող է նման հետաքրքրություն ունենալ, ընդ որում ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ադրբեջանում, բայց կոնկրետ Թրիփում թե այլ նախագծում փակագծեր չբացեց։ Ընտրություններին հաշված օրեր են մնացել 2 ամսից էլ քիչ, երկուշաբթի մեկնարկում են առաջադրումները, քաղաքական ուժերն իմի են բերում նախընտրական ցուցակները։ Կառավարող քաղաքացիական պայմանագիրը հրապարակել է ցանկը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, երեկ էլ ընդդիմադիր առաջատար ուժերը Սամվել Կարապետյանի եւ Ռոբերտ Քոչարյանի դաշինքները գաղտնազրծեցին թեկնածուների անունները։ Ըստ հարցումների հունիսի 7-ի ընտրություններում ընդդիմադիրներից առաջատար համարվող Սամվել Կարապետյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ուժերը այսօր հրապարակեցին ընտրական ցուցակների առաջին 3 տասնյակի անունները։ Տաշիր գրուպի սեփականատեր այժմ տնային կալանքի տակ գտնվող միլիարդատեր Սամվել Կարապետյանի ուժը 36 թեկնածուի անուն է բացահայտել։ Ցուցակը կգլխավորի նրա եղբորորդին Նարեկ Կարապետյանը։ Երկրորդ տեղում Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի ցուցակով 2021-ի ընտրություններում падգամավոր դարձած, ապա 1.5 տարի հետո մանդատից հրաժարված փաստաբան Արամ Վարդևանյանն է, երրորդն իրավաբան Գոհար Մելոյանն է։ Ցուցակի առաջին տասնյակում է Հեցի նախկին տնօրեն Դավիթ Ղազինյանը։ Տեղական ինքնակառավարման մարմինների նախկին ու ներկա ղեկավարներ են ընդգրկված Գյումրիի փաստացի ղեկավար փոխքաղաքապետ, կալանավորված քաղաքապետ Վարդան Ղուկասյանի փեսա Ավետիս Առաքելյանը։ Ապրելու երկիր կուսակցությունից Ալավերդիի համայնքը մի շրջան ղեկավարած Արկադի Թամազյանը։ Նա պաշտոնը կորցրեց քաղաքացիական պայմանագրի նախաձեռնած անվստահության արդյունքում։ Ցուցակում է նաև 2.5 տարի բանտում անցկացրած Վանաձորի նախկին համայնքապետ, նախկին հանրապետական Մամիկոն Ասլանյանը, որը մեղադրվում է կոռուպցիոն հանցանքի, մասնավորապես համայնքի հողերը հանցավոր եղանակով օտարելու համար։ Նա մեղավոր է ճանաչվել, բայց վճիռը ուժի մեջ չի մտել, դեռ բողոքարկվում է։ Ուժեղ Հայաստանում նաև նրան են ամբասիր թեկնածու համարում։ Մարդիկ կան, որոնք իշխանություն են եղել, բայց ընտրովի պաշտոններում, այսինքն ժողովրդի կողմից են ընտրված եղել, եւ եթե անգամ նախկին իշխանություններից տարբեր մարդիկ կան, որոնք աշխատել են ժամանակին, դրանք մաքուր ձեռքեր ունեցող որևէ վատ արարք պետության, պետականության նկատմամբ չեն արել։ Այս
հիմքով է կազմվել ցուցակը։ Ինձ համար ակնհայտ է, որ 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններում էլ պատերազմի եռագլուխ կուսակցությունը հագնելու է ժողովրդի պատին։ Ինչքան մոտենում է ընտրության օրը, այնքան սրվում է իշխանության եւ ընդդիմության հռետորաբանությունը միմյանց հասցեին։ Վերընտրության ձգտող վարչապետը հիմնականում անդրադառնում է Սամվել Կարապետյանին, Ռոբերտ Քոչարյանին եւ Գագիկ Ծառուկյանին։ Միլիարդատեր Կարապետյանի մասին այսօր նորից պնդեց. Պարզ չի, որ ձեր նշած անձը չի կարող լինել վարչապետի տեխնացու եւ հետեւաբար վարչապետ։ Չնայած ցուցակը Նարեկ Կարապետյանն է ղեկավարում, Ուժեղ Հայաստանը այսօր կրկին շեշտել է. հաղթելու դեպքում իրենք հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանին են տեսնում։ Խորհուրդ է անում մեծամասնություն վերցնելու պարագայում մտադիր են փոխել սահմանադրական արգելքը, որով կառավարության անդամը, այդ թվում վարչապետը, պետք է վերջին 4 տարում միայն Հայաստանի քաղաքացի լինի եւ նույն այդ ժամանակահատվածում էլ մշտապես բնակված լինի Հայաստանում։ 60-ամյա գործարարը մի քանի երկրի քաղաքացիություն ունի։ Իսկ Սամվել Կարապետյանը կմասնակցի Քարոզ Արշավին, իշխանությունը մինչև այս պահը նրա լռությանը տարատեսակ մեկնաբանություններ է տվել։ Ուժեղ տղա, ինտերնետ էլ ունես, հեռախոսել։ Մտի ուղիղ եթեր 2 բառ ասա ժողովրդին։ Կամ լավ ինքնուրույն չես կարա 2 բառ ասես, այն տեքստը, որը հրապարակել ես, մտի ծերից ծեր կարդա։ Գիտեք, մի կողմից իշխանությունները ասում են իրավունք ունի, կարող է, բայց դատախազության պատասխանը դեռևս չունենք։ Խոսքը վերաբերվում է ավելի մանրամասն, թե ինչպես կարող է ուզում ենք իրենց տված պարզաբանումով առաջնորդվենք, որ հետո խնդիր չառաջանա, որովհետև սրանցից ամեն ինչ սպասելի է։ Գիտեք, ասեն, հա, դուք իրավունք ունեք, կարող եք, հետո հանկարծ մի ինչ-որ փոքրիկ այսպես նյուանս խախտվի, ասեն, ահա խախտեցիք, ուրեմն խափանման միջոց ենք փոխում։ Պայքարը մանդատի համար չի, մենք խնդիր ունենք մեր առջև դրված կանխել այս չարիքի իշխանության վերարտադրությունը։ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժը կրկին Հայաստան դաշինք անվանումով է մտնում ընտրապայքարի մեջ։ 2021-ի ցուցակի առաջին նույն Ռոբերտ Քոչարյան, Իշխան Սաղաթելյան, Աննա Գրիգորյան եռյակով։ Գործող խմբակցության կազմի կեսից ավելին ցուցակում չեն, նրանց թվում խմբակցության ղեկավար, պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, երկարամյա падգամավոր այժմ ՀՅԴ բյուրոն ղեկավարող Արմեն Ռուստամյանը։ Գործող падգամավորներից, ովքեր ներառված չեն, հիմնականում դա տեղի է ունեցել իրենց ցանկությամբ։ Նպատակահարմար են գտել այս անգամ ցուցակում չլինելու, հաճախ նաև եթե տեսնում եք, մեր ցուցակը բավականին երիտասարդներ են ներգրաված, տեղ եւ ճանապարհ տալով երիտասարդներին դրանով է պայմանավորված։ Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանն էր, հենց նա էլ ղեկավարելու է Հայաստանի շտաբը։ Ընդդիմադիր երկու ուժերն էլ դաշինքով են մասնակցելու ընտրությանը, երկուսն էլ ոչ հարուստ քաղաքական անցյալ ունեցող ուժերի հետ։ Ուժեղ Հայաստանը նոր դարաշրջան եւ միավորված հայեր կուսակցությունների, Հայաստան դաշինքի առանցքը կազմող դաշնակցությունը առաջ կուսակցության հետ։ Եվ քիչ առաջ էլ նախընտրական ցուցակն է հրապարակել Բարգավաճ Հայաստանը առաջին համարը կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն է, բայց նա շտապել է նաև հստակեցնել վարչապետի տեխնացուն ինքը չէ։ Դա ցուցակը այո, ես եմ գլխավորում։ Այսինքն որ կապ ունի դա ով է գլխավորում։ Այսինքն դուք չեք գնում հաղթանակի։ Ես այսօր ասում եմ, որպես Գագիկ Ծառուկյան, անձնական ոչ մի հարց չունեմ, ոչ մի պաշտոնի հակում չունեմ, իմ ժողովրդի ցանկությունը, որ ես լսում եմ ամեն օր, գնում եմ, հավաքել եմ մարդկանց, այն մարդկանց, որ տարբեր ոլորտի լավ ինչ-որ ներկայացուցիչներ են, արդյունավետ աշխատողներ են, ձեռագիր ունեն, մարդկանց հավաքել եմ, նույն մարդիկ են ասում, մեզ պաշտոն պետք չի, կարևոր պաշտոնը չի, կարևորը պետությունն է, մյուսներն ասում են կարևորը մանդատը չի, կարևորը արդյունքն է։ Այս սկզբունքով մենք շարժվում ենք։ Ես ունեմ 3 հոգեր, հիմա 4 տեխնացու։ Ես չկամ։ Ուրեմն ձեզ ասեմ, որ դուք իմանաք, նա միաձայն չի ընտրվելու, եթե այսօր այսքան թիմը մեծ է, մարդիկ հավաքվել են, ցանկացած տեխնացու իր ապրածով, իր արածով, իր արդյունավետությամբ կներկայացնի։ Մեր ժողովրդին կներկայացնենք, ումը որ ընտրեցին, նա էլ կլինի այսօր անվանական ոչ մեկին խոսք չեմ տվել։ Մենք այսօր շատ ծանր վիճակում ենք։
վարչապետ լինելը դա ոնց քեզ ասեմ, հաճույք չի, դա չարչանք աշխատանք է։ Ով կարանի, ով այդ փորձ ունի, այդ ծանոթության տակ եւ իմ թիմը կամաձայնվի այդ ազգանու հետ, դա էլ կլինի։ Այո։ Դուք հրաժարական եք տալու, այսինքն վայր եք դնելու մանդատը։ Հնարավոր է, որ ես չխփեմ, խորհրդարան չմտնեմ, այո, շատ հնարավոր է։ Հաղթանակի դեպքում դուք եք լինելու վարչապետը։ Ոչ, ես չեմ լինելու, բայց իմ կուսակցությամբ հետևելու ենք, ով կարող է անել, նա պետք է անի։ Քոչարյանի հետ կոալիցիա, հետ ընտրական կոալիցիա պատկերացնում եք, թե ոչ։ Հիների հետ ոչ մեկի հետ չեմ պատկերացնում, այսօր գործողները չեմ պատկերացնում։ Կապում եք Քոչարյանի ու Սամվել Կարապետյանի հետ, ասում են երրագլուխ հրեշա, եթե ընտրեք իրենք են գալու։ Ուրեմն հարգի քոանը ոնց է։ Վայ ջան։ Ուրեմն ես ասեմ, ես ամեն օր ժողովրդի հետ շփվում եմ եւ թող մարդիկ էլ գնան շփվեն, ընդ կերևա հրեշնովա, քաղցրնովա, համովնովա։ Դուք ասում եք հների հետ կոալիցիա չեք այո։ Նույնիսկ այն դեպքում, եթե դա է լինելու Փաշինյանին հեռացնելու միակ տարբերակը։ Այո, ուրեմն հինը պետք է դուրս գա, պետք է նոր այն որ կարան այն մարդը պետք է։ Եթե երեք ուժ ընդդիմադիր հայտնվի խորհրդարան։ Այո։ Եվ ձեր օրինակ միանալուց կախված լինի։ Արդյոք ընդդիմությունն է իշխանության գալու։ Դուք էլի չեք միանա Քոչարյանի հետ։ Եթե Քոչյանը պետք է լինի վարչապետ, ոչ։ Իսկ եթե Սամվել Կարապետյանը կամ Կարեն Կարապետյանի որդին, Ուրեմն մենք դա կքննարկենք։ Շնորհակալություն։ Մայրաթորը խիստ դատապարտում է քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում կաթողիկոսին հեռացնելու մասին դրույթ ներառելը, որակելով դա սահմանադրական կարգի, եկեղեցու ինքնակառավարման իրավունքի, խղճի ու կրոնի ազատության միջազգային սկզբունքների բացահայտ ոտնահարում։ Էջմիածնի գնահատմամբ սա ցույց է տալիս կառավարող քաղաքական ուժի գաղափարախոսության հակաեկեղեցական էությունը։ Լրատվական կենտրոնն է եթերում, օրվա լուրերն անընդհատ թարմացվում են նաև Ազատության Տելեգրամի ալիքում։ Այժմ էլ հաղորդման երկրորդ հատվածի թեմաները։ Դավիթը լավ չի, Ժորժ ջան։ Դավիթը լավ չի։ Ըստ բժշկական հետազոտությունների 18-ամյա Դավիթ Մինասյանը ուղեղի ցնցում է ստացել։ Իրանում հաստատված հրադադարի ֆոնին Իսրայելն ուժ գնացրել է հարվածները Լիբանանում։ 18-ամյա Դավիթ Մինասյանը դեռ հիվանդանոցում է, նրան այցելել կարող են միայն փաստաբանները, որոնք պնդում են, թե երիտասարդի առողջական վիճակը չի բարելավվում։ Եկեղեցում վարչապետի հետ միջադեպից հետո կալանավորված Դավիթին ազատ արձակելու պահանջով գրեթե ամեն օր բողոքի ակցիաներ են։ Եթե ինչ-որ բան պատահի Դավիթի հետ, Աստված չանի, այս ամեն ինչը, թե ի պաշտոն է, թե մարդկային իրենց խղճի վրա է։ Ծաղկազարդի պատարագին Սուրբ Աննա եկեղեցում վարչապետի անվտանգության աշխատողի հարվածից հետո Դավիթ Մինասյանն ուղեղի ցնցում է ստացել, ունի փակ գանգուղեղային տրավմա։ Բժշկական հետազոտություններից հետո այսօր այս տեղեկությունը հրապարակեց փաստաբանը։ Մինչդեռ Նիկոլ Փաշինյանն անցած շաբաթ պնդել էր, թե տղան այդ հարվածից անգամ վնասվածք չի ստացել։ Իրավապահները չեն քննում անվտանգության աշխատողի հարվածի դրվագը։ Քննությունն ընթանում է միայն երկվորյակ եղբայրների եւ հասարակական գործիչ Գևորգ Գևորգյանի մասով։ Ոչ, չընդունեց մեզ հասարակ մահկանացուներից, չընդունեց գուցե կոստյումով չէինք դրա համար։ Գլխավոր դատախազն այսօր հրաժարվեց ընդունել 18-ամյա Դավիթ Մինասյանին ազատ արձակելու պահանջով հավաքված քաղաքացիներին։ Աննա Վարդապետյանը ոչ ներքև իջավ, ոչ էլ որևէ մեկին ուղարկեց լսելու 150 քաղաքացիների ստորագրությամբ նամակի հեղինակներին։ Աննա Հովանեսյանի կազմակերպած այսօրվա հավաքի մասնակիցները հենց գլխավոր դատախազության շենքի մոտ էլ միացան ստորագրահավաքին։ Սրանից առաջ էլ օնլայն ստորագրահավաք էր եղել հազարավոր մարդկանց մասնակցությամբ։ Արթուր Ձուլիկյանը երկվորյակ եղբայրներին վաղուց է ճանաչում։ Մեկը մարքեթինգով էր հետաքրքրված տղաներից, մյուսը ինտերնետային տեխնոլոգիաներով, տարբեր նորարարական տեխնոլոգիաներով եւ այլն, այդպես շատ լավ տղաներ են, շատ կիրթ եւ կարծում եմ զուտ ինչ որ պահի բերմամբ այդպիսի ինչ-որ, չգիտեմ, հրմշտոցից, պատարագի ժամանակ տեղի ունենալու հանգամանքի հետ կապված բան, պատահաբար այդպես է ստացվել, բայց կարծում եմ, որ այդքան դաժան վերաբերմունք չարժի, այդքան դաժան պատիժ չարժի իրենց։ Գլխավոր դատախազին ուղղված նամակում ներկայացվում էր ավագ դպրոցի աշակերտի առողջական վիճակը, կալանավորվելուց հետո ուսումն ընդհատելու խնդիրը։ Ստորագրահավաքին միացած Ունիսոն կազմակերպության ղեկավար Արմեն Ալավերդյանը կարծում է, ազատության մեջ պատանին իրենից վտանգ չի ներկայացնում։ Իմ համոզմունքն է, որ կալանքը պետք է կիրառվի որպես խաղապահման միջոց
շատ ծայրահեղ դեպքերում, այն դեպքերում, եթե ուղղակի անհնար է ուրիշ ձևով կասեցնել մարդու վտանգավոր գործունեությունը։ Ես չեմ կարծում, որ տվյալ դեպքում այդ երիտասարդը այցելելով պատարակների եւ սովորելով եւ այդ վերջի զանգը անցկացնելով այդպիսի մեծ վտանգ է ներկայացնում մեր հասարակությանը։ Այն, որ դատախազությունը հակված չէ անսալու փաստաբանների ու Դավիթի ընկերների դիմումներին, պարզ է դառնում նրանց ներկայացրած վերաքննիչ բողոքից։ Չնայած առաջին ատյանի դատարանը երկամսյա կալանք եւ տեսակցությունների արգելք է սահմանել, դատավորը միաժամանակ եզրահանգել է, որ ազատության մեջ տղան փախուստի չի դիմի, նոր հանցանք չի գործի, բայց դատախազությունն այդպես չի կարծում եւ բողոքարկել է։ Փաստացի ստացվում է դեմ են, որ պատանին ազատ արձակվի կալանքից։ Սուրբ Աննա եկեղեցում պատարագի մասնակցող երկվորյակ եղբայրները ձերբակալվեցին վարչապետի չհայտարարված այցից հետո։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են նրա անվտանգության աշխատակիցները ճանապարհ բացելիս հրմշտում մարդկանց, այդ թվում եղբայրներին։ Հրմշտոցի դեմ բողոքած եւ վարչապետի ուղղությամբ ձեռքը բարձրացրած Դավիթին անվտանգության աշխատողը բռունցքով հարվածել էր, ինչից պատանին վայր էր ընկել։ Մինչ եղբայրները ժամերի ընթացքում մեղադրյալ դարձան, անվտանգության աշխատողի հարվածի դրվագը մնում է չքննված։ Կալանավորված Դավիթը մեղադրվում է խուլիգանության եւ վարչապետի նկատմամբ բռնության, գրավով ազատ արձակված եղբայրը օժանդակելու, իսկ հասարակական գործիչ Գևորգ Գևորգյանը այս ամենը կազմակերպելու հոդվածներով։ Մտահոգիչ։ Ուղղակի այդքան է։ Ոչ, Դավիթը լավ չի, Ժորժ ջան։ Դավիթը լավ չի։ Քանի որ տղան կալանավորված է, մայրը կամ այլ հարազատները տեսակցելու իրավունք չունեն։ Դավիթին այցելում են միայն փաստաբանները։ Լուսինե Մարտիրոսյանն արդեն քանի օր ահազանգում է, չնայած բուժմանը տղան նստած մնալ չի կարողանում։ Այսօր առավոտյան եմ այցելել, գլխացավեր ուներ, գանգատներ ուներ, շատ կարճ եմ իրեն կարողացել ինքս փորձել եմ չանհանգստացնեմ հնարավորինս, ասեց անդադ ուզում եմ քնեմ, թողը դուրս եմ եկել, էս է վիճակը, պալատում է, այո, պալատում է։ Չէ, որովհետև գլխապտույտներ ունի։ Փաստաբանները ստացել են հետազոտությունների պատասխանները, թեև դրանք հրապարակման ենթակա չեն, սակայն վստահեցնում են, պատանու հիվանդություններն անհամատեղելի են բանտային պայմանների հետ։ Ըստ փաստաբանների, դատավոր մնացական Մարտիրոսյանն անտեսել է կառավարության սահմանած չափանիշները։ Մեր համար հիմա այս պայն առաջնայինը իր կյանքի եւ առողջության իրավունքն է։ Կրթության նախարարը դեռ չի արձագանքել Դավիթի մոր խնդրանքին, որպես երաշխավոր հանդես գալու վերաբերյալ։ Ժաննա Անդրեասյանը միայն նշել է, որ հարցը քննարկվում է։ Մինչդեռ մարդու իրավունքների պաշտպանն այսօր հայտնեց, թե առաջարկել է կիրառել այլընտրանքային խափանման միջոց, թեև նախորդին պնդում էր, թե իրավունք չունի միջամտել դատարանի որոշմանը կամ հանդես գալ միջնորդությամբ։ Որոշումը կալանքի հետ կապված որոշումը դատարանն է կայացնում։ Ես չեմ կարող ասել, որ հիվանդությունը միանշանակ համատեղելի կամ անհամատեղելի է, բայց կարող եմ հատուկ շեշտադրել, որ հաշվի առնելով անձի հետ կապված առողջական վիճակի առնչությամբ արկա փաստաթղթերը, կրթության իրավունքի հետ կապված հարցերը եւ այլն, ես ինքս եւս առաջարկել եմ քննարկել այլընտրանքային խափանման միջոց կիրառել։ Իսկ վարչապետ Փաշինյանը, որ քննադատել էր երկվորյակ եղբայրներին ու արդարացրել իր անվտանգության աշխատակցին, այսօր խուսափեց ուղիղ պատասխանել լրագրողի դիտարկմանը, թե այստեղ ընտրովի արդարադատություն կա։ Լրագրողը հիշեցրել էր, Փաշինյանի ավտոշարասյան հետևանքով հղի կին մահացավ, բայց վարորդն այդպես էլ չազատազրկվեց, բայց Սուրբ Աննայի միջադեպից հետո թեև տուժող չկա, պատանին կալանավորված է։ Արդարադատության մասին, գիտեք, արդարադատության ոլորտում մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, այնպես չի, որ մենք երջանիկ ենք Հայաստանում արդարադատության վիճակով, բայց դա չի նշանակում, որ ես ձեր նշած դեպքերը գնահատում եմ կամ պիտի գնահատեմ նույն կերպ, ինչպես դուք եք գնահատում։ Իդեպ օրերս իրար հետևից աշխատանքից ազատվեցին այս գործը քննած քննիչն ու նրա վերադասը լրագրողների նախաքննական գաղտնիք հայտնելու համար։ Եղբայրների բնակարանում խուզարկությունից անմիջապես հետո քննիչը ուղիղ ասել էր, որ ոչինչ չի գտել։ Քանի անգամ ասեմ, չեն հայտնաբերել։ Միջազգային լրահոսից Մերձավոր Արևելքում համեմատաբար շունչ են քաշում բացառությամբ Լիբանանի հրադադարը պահպանվում է, բայց այն ժամանակավոր է, մինչև այդ գլխավոր հարցն է, ինչի շուրջ են բանակցությունները եւ ով կգնա զիջման։ Լիբանանի վրա Իսրայելի հարձակումներն ԱՄՆ-ի եւ Իրանի միջև հրադադարի մասին պայմանավորվածության կոպիտ խախտում են եւ անիմաստ են դարձնում ԱՄՆ-Իրան-Պակիստանում շաբաթավերջին նախատեսված բանակցությունները, հայտարարել է Իրանի նախագահը։ Սա խաբեության եւ հնարավոր համաձայնությունները կատարելու հանձնառության պակասի վտանգավոր ցուցիչ է։ Այս գործողությունների շարունակությունը բանակցությունները կդարձնի անիմաստ։ Մենք մատը դեռ ձգանի վրա ենք պահում, Իրանը երբեք չի լքի լիբանանցի իր քույրերին ու եղբայրներին։
Պակիստանում Իրանի դեսպանն այսօր հեռացրել էր սոցցանցում արած գրառումը, որ Իրանի պատվիրակությունն այսօր կմեկնի Իսլամաբադ բանակցությունների։ Իրանի փոխարգործնախարարը սակայն վերահաստատել է իրենց մասնակցությունը ըստ Al Jazeera-ի նախնական տվյալներով ԱՄՆ-ից կմասնակցեն փոխնախագահը, հատուկ բանագնացներ Սթիվ Ուիթքոֆն ու Ջարեդ Քուշները եւ ծովակալ Բրեդ Քուփերը։ Իսկ Իրանից խորհրդարանի խոսնակը արտգործնախարարն ու փոխարգործնախարարներից մեկը։ Իրանի խորհրդարանի խոսնակը հայտարարել է, որ հրադադարը կոպտորեն խախտվել է։ Մուհամմադ Բաղեր Ղալիբաֆի խոսքով իրենց առաջարկներում հստակ նշված է, որ Լիբանանը եւ դիմադրության ողջ առանցքը հրադադարի անբաժանելի մասն են։ Ըստ նրա, միջնորդ Պակիստանի վարչապետը եւս հրապարակավ եւ հստակ շեշտել է դա։ Հրադադարի խախտումները ենթադրում են հետևանքներ եւ կոշտ պատասխաններ։ Անմիջապես դադարեցրեք կրակը, զգուշացրել է նա։ Իրանի փոխարգործնախարարն էլ հայտարարել է, որ Լիբանանի վրա հարձակումները նաև ցեղասպանական գործողություն են։ Սաիդ Խաթիբզադեն ասել է, որ Իրանը երեկ երեկոյան պատրաստ էր արձագանքել դրանց, սակայն Պակիստանի միջամտությունից հետո հրաժարվել է։ Նա նաև նշել է, որ ցանկացած խաղաղություն պետք է ներառի նաև Լիբանանը։ ԱՄՆ-ն եւ Իրանը յուրովի են մեկնաբանում Իրանի 10 կետանոց առաջարկները, որոնց մի քանի տարբերակ է շրջանառվել։ Իրանը պնդում է, որ հրադադարը տարածվում է նաև Լիբանանի վրա, պետք է վերացվեն Իրանի նկատմամբ պատժամիջոցները, Թեհրանը պետք է նաև պահպանի Հորմուզի նեղուցի վերահսկողությունը եւ շարունակի հարստացնել ուրանը։ Սակայն ԱՄՆ-ն հերքում է բոլոր կետերը։ ԱՄՆ փոխնախագահը հայտարարել է, որ Վաշինգտոնը չի համաձայնել նաև Լիբանանում հրադադարին։ Մենք երբեք նման խոստում չենք տվել։ Մենք ասել ենք, որ հրադադարը կկենտրոնանա Իրանի եւ Ամերիկայի դաշնակիցների, թե Իսրայելի, թե Պարսից ծոցի արաբական պետությունների վրա։ ԱՄՆ նախագահն էլ հայտարարել է, թե որևէ պայմանավորվածություն չկա, որ Իրանին թույլ կտրվի ուրան հարստացնել։ Հորմուզի նեղուցն էլ ըստ Դոնալդ Թրամփի պետք է բացվի եւ անվտանգ լինի երթևեկության համար։ Սպիտակ տան ղեկավարը նաեւ հայտարարել է, որ ամերիկյան զինուժը տարածաշրջանում կմնա այնքան, մինչեւ Իրանը լիովին պահպանի հրադադարի պայմանները։ Թրամփը նաեւ զգուշացրել է, ԱՄՆ-ն ավելի ուժեղ կհարվածի Իրանին, եթե չհետևեն հրադադարին։ Եթե որևէ պատճառով դա տեղի չունենա, ինչը խիստ անհավանական է, ապա կրակոցները կսկսվեն ավելի մեծ մասշտաբով, ավելի հզոր եւ ավելի ուժեղ, քան որևէ մեկը երբևէ տեսել է։ Հակասական են նաեւ Հորմուզի նեղուցի մասին տեղեկությունները, որտեղով փոխադրվում է աշխարհում սպառվող նավթի մոտ 20%-ը։ ԱՄՆ-ն պնդում է, թե այն բաց է, սակայն ըստ իրանական լրատվամիջոցների սահմանափակ թվով նավեր են անցնում նեղուցով, ընդ որում Իրանի հետ համակարգմամբ։ Իրանի փոխարգործնախարար Սաիդ Խաթիբզադեն ասել է, որ նեղուցն ամբողջությամբ կվերաբացվի, եթե դադարեցվի ագրեսիան Լիբանանում։ Ռուսական ՏԱՍՍ գործակալությունը իրանցի բարձրաստիճան պաշտոնյայի հղումով հայտնում է, որ Իրանը հրադադարի ընթացքում օրական առավելագույնը 15 նավ թույլ կտա անցնել նեղուցով։ Ըստ իրանական լրատվամիջոցների Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը քարտեզ է հրապարակել, որում ցույց են տրվում նեղուցում այլընտրանքային ուղիները հականներից խուսափելու համար։ Իսկ Իսրայելը շարունակել է արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլայի ենթակառուցվածքներին հարվածները Լիբանանում։ Վերջին 24 ժամում Լիբանանում ըստ տարբեր աղբյուրների 200-ից 250 մարդ է սպանվել, վիրավորվել ավելի քան 1000-ը։ Իսրայելը հայտարարել է, որ սպանել է շարժման առաջնորդի անձնական քարտուղարին։ Հեզբոլան պատասխան հարվածներ է հասցրել։ Լիբանանի կառավարությունն Իսրայելին կոչ է արել ուղիղ բանակցություններ սկսել։ Իսրայելի վարչապետն ասել է, որ կշարունակեն հարվածները Հեզբոլային այնքան, որքան անհրաժեշտ է Իսրայելի հյուսիսի բնակիչների լիակատար անվտանգությունն ապահովելու համար։ Նա նաև նշել է, թե դեռ չեն ավարտել Իրանում իրենց անելիքը եւ սպառնացել, պատրաստ են ցանկացած պահի վերսկսել ռազմական գործողությունները։ Մենք դեռ շատ նպատակներ ունենք իրականացնելու եւ դրանց կհասնենք կամ համաձայնագրի կնքմամբ կամ մարտական գործողությունների վերսկսմամբ։ Մենք պատրաստ ենք վերսկսել մարտական գործողությունները ցանկացած անհրաժեշտ պահի։ Մեր մատը ձգանի վրա է։ Նեթանյահուն նաև հիշեցրել է, թե հարստացված ուրանը դեռ Իրանում է եւ անպայման պետք է դուրս բերվի երկրից։ Իրանի ատոմային էներգիայի ղեկավարն արձագանքել է, հայտարարելով, թե մեջբերում եմ թշնամուն չի հաջողվի սահմանափակել երկրի ուրանի հարստացման ծրագիրը։ Լիբանանում մեծ թվով հայեր են ապրում, Իրանում հաստատված հրադադարի ֆոնին Իսրայելն այստեղ է ուժ գնացրել հարվածները։ Ցայնը հստակորեն լսեցի, քանի որ ես բադշկամն էի եւ օթանավը գտարնար որ բավական է, ասինքն այն այսօր որում պիտի որսան, քանի որ դրոնը երբ որ երկինքի մեջ գտարնա անպայման այդօրը գուսակցական բադասխանադումը գարևանքը վերգոր, բայց այս անգամ յետևի ռմբագոծում, վախծա ասիկա շատ զորավոր եղավ, արդյոք ինչ էր որ շենքերը իջեցուցին, ադաստիճան վախծանք, վարգյանական TV-ին բացի, որպեսի դեսնամ, ինքը 10 վարգյան բա մեջ 100 ռումբ զարգավ,
10 վայրկյանվա մեջ։ Այսինքն 100 ռումբը, որ արձակեց ոչ թե միայն Բեյրութ էր, Բեյրութ, Հարավային Բեյրութ, Բեկա, ամեն շրջանները, այլևս գուսակցական մարդիկ կամ զինվորները սպանել են դուրս ելան։ Բար ժողովրդին մեջ մտան այլևս, բար ժողովրդին սկսան սպանել, աչծախ randomly ռումպերն էդելով։ Եվ ծնողները, որ իրենց զավակները գործունեություն կամ զավակներ, որոնք իրենց ծնողները գործունեություն, շատ ցավալի վիճակներ, շատ ոչ թե միայն մեկը իր դունը գործունեություն է, որ իր դալվածը, այլ իր սիրելիները, ընտանիքին անդամները, երբեմն Կերտաստանով, երբեմն բոլոր ընտանիքով կսպանվին գոր։ Երեք ուրեմն միանգամից 100-ից ավելի հրթիռագործումներ են իրականացրել իսրայելյան ուժերը, ուրեմն շենքեր են փլուզվել, 254 զոհի մասին պաշտոնական թվերը խոսում են, 1800 վիրավորների մասին, ուրեմն պլադակների տակ մնացած քաղաքացիներ։ Սա իբրև ժամանակ իբրև բա համընկնեց նաև Իրան, Վաշինգտոն հրատատարի սկզբնական համաձայնության, ուրեմն պարզ էր, որ Իսրայելը անհանգիստ էր այդ համաձայնության եւ որովհետեւ առաջադրել էր հարավային հատվածում անվտանգության կոդի ձևավորել եւ ընդհանրապես Հեզբոլլահը զինաթափել իր առաջադրանքները առանց գադարված լինելու, ուրեմն այս անհանգստություններ եւ նաեւ մինչեւ բանակցությունների սկիզբը Իսրայելը փորձում էր ուրեմն սաստկացնել, թեժացնել հարձակումները իրավիճակը, որպեսզի փորձել լուծել այդ ժամանակահատվածում իր խնդիրները։ Այսօր համեմատաբար հանգիստ է, դա չի նշանակում, որ հրատատար է, դա չի նշանակում, որ հարվածներ չկան, բայց երեկվա դարողությունը աննախադեպ էր եւ ցավոք նաեւ իր արդյունքներով։ Հայաստան վերադառնանք, կառավարության այսօրվա նիստում հաստատվեց պատիվ ունեմ խմբակցությունից դուրս եկած խորհրդարանի նիստերին գրեթե չմասնակցող Իշխան Զաքարյանին պետական աջակցություն տրամադրելու նախագիծը։ Հարկատուներից օգնություն խնդրող Զաքարյանը ապօրինի գույքի միլիոնների գործով է անցնում։ Ներդրողը ոռոգում կանցկացնի, ծառ կտնկի, կխնամի եւ այլն, եւ կստանանք իրոք շատ ավելի անտառային նշանակության հող, քան այսօր ունենք։ Հայաստանի կառավարությունը մտադիր է 5 տարի շարունակ իր վրա վերցնել падգամավոր Իշխան Զաքարյանի հասարակական կազմակերպության ներդրումային ծրագրով նախատեսված կառուցապատման տարեկան վճարը։ Այդ գումարը կկազմի ավելի քան 165 միլիոն դրամ։ Որոշումն ընդունվեց կառավարության վերջին նիստում։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Այս տարածքում մենք ունենալու ենք 30, 50 եւ 100 տնակներ։ Զաքարյանը մտադիր է սպորտային ավան կառուցել ջրվեժում, հենց Անտառ պարկում։ Դրա համար տարածքը կառավարությունը տրամադրել էր անցած տարի արագացված կարգով։ Հիմա էլ գործադիրը որոշեց մուծել իր իսկ տրամադրած տարածքի կառուցապատման վճարը, ազատելով Զաքարյանին ներդրումային ծրագրի որոշակի ֆինանսական բեռից։ Նպատակն է եղել այնտեղ ստեղծել այդ անտառը։ Եվ մենք հիմա այս պայմանագրի շրջանակներում նաև այդ հնարավորությունն ենք ունենալու եւ Անցած օգոստոսին կառավարությունը որոշեց Երևանի մերձակա ջրվեժ Անտառ պարկի տարածքից ավելի քան 23 հեկտար հատկացնել համահայկական խաղերի համաշխարհային կոմիտե հասարակական կազմակերպությանը, որի նախագահը Իշխան Զաքարյանն է։ Նա այժմ անկախ падգամավոր է, սակայն 2021-ին խորհրդարան էր մտել Սերժ Սարգսյանի պատիվ ունեմ դաշինքի ցուցակով, ապա ամիսներ անց լքել ընդդիմադիր խմբակցությունը։ Կառավարությունը Անտառային պարկի հսկա տարածքը տրամադրել է, որպեսզի Զաքարյանի կազմակերպությունը բազմաֆունկցիոնալ սպորտային ավան կառուցի։ Ըստ նախագծի այդ ավանում պետք է ապրեն համահայկական խաղերի Հայաստան ժամանող մասնակիցները։ Տարածքում նախատեսվում է կառուցել 600 տնակ, բժշկական կենտրոն, լեռնադահուկային ուղի, ճոպանուղի, մարզասրահներ, հեծանվա հրապարակներ եւ այլն։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կառավարությունը գնահատել է մոտ 20 միլիարդ դրամ, որը, ինչպես նշել են, ներդնելու են գործընկեր կազմակերպություններն ու անհատները։ Ներդրումային ծրագիրը պետք է ավարտվի 13 տարի անց, 2038 թվականին։ Կառավարության որոշման
ստորագրման հիմնավորումներից տեղեկանում ենք, որ ջրվեժ Անտարպարկի ավելի քան 23 հեկտար տարածքի կառուցապատման իրավունքի տարեկան վճարը կազմելու է 24.5 միլիոն դրամ, հիմք ընդունելով շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքի հաշվարկի բանաձևը։ Գործադիրը հիմնավորել է, թե ծրագրի իրականացման սկզբնական փուլը ենթադրում է զգալի նախապատրաստական աշխատանք եւ կապիտալ ներդրումներ, դեռևս առանց գործունեությունից համարժեք եկամուտների ձևավորման։ Ու քանի որ ներդրողն այս փուլում եկամուտ չի ստանում, կառավարությունը որոշել է կառուցապատման իրավունքով հողի տրամադրման տարեկան վճարի բեռը վերցնել հասարակական կազմակերպությունից եւ 5 տարի, այսինքն 60 ամիս պետական աջակցության հատուկ մեխանիզմներ դնել։ Սա ենթադրում է 24.5 միլիոն դրամի կամ մոտ $65,000 աջակցություն։ Երկրորդ ուղղությունը, որով կառավարությունը նախատեսում է փոխհատուցում տրամադրել, անտառային հողերը Զաքարյանի ՀԿ-ին տրամադրող արգելոցապարկային համալիր ՊՕԱԿ-ին է վերաբերում։ Ըստ որոշման համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի փոխարեն տարեկան կառուցապատման վճարը վճարելուց հետո ՊՕԱԿ-ը եւս պետք է հարկ վճարի տարեկան 9.8 միլիոն դրամի ավելացված արժեքի հարկ եւ 3.5 միլիոն դրամի շահութահարկ։ Ընդհանուր տարեկան 13 միլիոն դրամը եւս կվճարի կառավարությունը։ Երևանից 11 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Անտարպարկը հիմնադրվել է մոտ կես դար առաջ 1977 թվականին Երևանի էկոլոգիական վիճակի առողջացման նպատակով։ Այս տարածքում են աճում Հայաստանի Կարմիր գրքում գրանցված անհետացող ու հազվագյուտ 21 բուսատեսակներ։ Խթանության ժամանակ ինչ արել։ Իշխան Զաքարյանը մի կողմից կառավարության աջակցությամբ ներդրումային ծրագիր է իրականացնում, մյուս կողմից գլխավոր դատախազության կողմից կասկածվում ապօրինի ծագմամբ գույք ունենալու մեջ։ 2024-ից դատախազությունը պահանջում է վերահասկիչ պալատի նախկին նախագահից ու նրա ընտանիքի անդամներից բռնագանձել 1 անշարժ գույք Կոտայքի մարզում, 2 անշարժ գույք Երևանում, 2 ընկերություններում մասնակցություն, ավելի քան 43 միլիոն դրամի ավանդներ։ Զաքարյանի գույքերի վրա 755 միլիոն դրամի չափով արգելանք է դրվել։ Դատաքննությունը շարունակվում է։ Ընդ որում քրեական այս գործը հարուցվել է նախորդ ընտրություններից անմիջապես հետո 2021-ի հուլիսին, թեև կենտրոնական ընտրական հանձնաժողովն այդ ժամանակ արդեն ամփոփել էր ընտրությունների արդյունքներն ու բաշխել մանդատները, դատախազությունը ընդդիմադիր Զաքարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու միջնորդությամբ այդպես էլ ազգային ժողով չմտավ։ Փոխարենը ամիսներ անց նոյեմբերին ինքը Իշխան Զաքարյանը հայտարարեց. Ինքը դուրս է եկել պատիվ ունեմ խմբակցության կազմից եւ գործելու է որպես անկախ պատգամավոր։ Արդյունքում 107 պատգամավոր ունեցող խորհրդարանում առանձնացավ մեկ ձայն, որը վճռորոշ նշանակություն ուներ քաղաքացիական պայմանագրի համար սահմանադրական մեծամասնությամբ ընդունվող որոշումների դեպքում։ Օրինակ Հանրապետության նախագահի ընտրության ժամանակ, երբ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը նախագահում էր նիստը ու չէր կարող քվեարկել, հենց Զաքարյանն օգնեց, որ ապահովի անհրաժեշտ 71 ձայնը։ Արդյունքում ՔՊ թեկնածու Վահագն Խաչատուրյանն ընտրվեց իշխանական 70 պատգամավորների եւ անկախ Իշխան Զաքարյանի ձայներով։ Լիովին համաձայն եմ ձեզ հետ եւ գտնում եմ, որ սա թիվ 1 խնդիրն է, որ այսօր կա մեր պետության առջև։ Տարիներ անց 2024-ի հունիսին, սակայն, երբ Տավուշը հանուն հայրենիքի շարժման օրերին ընդդիմությունը սկսեց քննարկել վարչապետ Փաշինյանի պաշտոնանկության հարցը, Զաքարյանը նրանց պակասող մեկ ձայնն այդպես էլ չապահովեց։ Իմփիչմենթի նախագիծը ներկայացնելու համար անհրաժեշտ էր 35 քվ, ընդդիմությունն ուներ 34-ը։ Զաքարյանն այդ օրերին անհետացավ։ Ոչ խորհրդարան էր գալիս, ոչ էլ լրագրողների զանգերին արձագանքում։ Ճիշտ այդ ժամանակ հայտնի դարձավ, որ 3 տարի առաջ նրա նկատմամբ հարուցված փողերի լվացման, պաշտոնական դիրքի չարաշահման հայտարարագրերում կեղծ տվյալներ ներկայացնելու քրեական գործը կարճվել է, թե ինչ հիմքով հայտնի չդարձավ։ Ես ոչ երգում եմ, ոչ հաստատում եմ։ Իդեպ Իշխան Զաքարյանը լիազորություններն ավարտող այս խորհրդարանի ամենաշատ բացակայող պատգամավորն էր։ Ազատությունը գրել էր, որ այս բացակայությունները ազգային ժողովի նախագահի կողմից համարվել են հարգելի, եւ Զաքարյանը մյուս պատգամավորների պես լիարժեք աշխատավարձ, ավելին պարգևավճար է ստացել, չմասնակցելով նիստերին։ 2024 թվականին Զաքարյանը պարգևատրվել էր նաև Ռուսաստանի նախագահի կողմից։ Պուտինը համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահին արժանացրել էր բարեկամության շքանշանի, Ռուսաստանի եւ Հայաստանի մերձեցման, համագործակցության խորացման եւ մշակույթի տարածման համար։ Այս թողարկման վերջին տեսանյութներ օրվա լուրերը թարմացվում են նաև Ազատության էջերում, սոցիալական ցանցերում, կհանդիպենք։